Եղջերվակոսի մեր կատալոգնալ, ունենք 30 երանգ, որոնք ներմուծում ենք արդեն կայունացված, ներկված միներալներով Նորվեգիայից, տեխնոլոգիային տիրապետում եմ, երանգավորում կարող եմ անել յուրաքանչյուր գույնից մինչև 5 երանգավորում կարող ենք ստանալ. Մասնագիտությամբ կենսաբան եմ, երկար տարիներ զբաղվել եմ ֆլորիստիկայով, այնուհետև ուղղությունս փոխեցի լրիվ դեպի մանկավարժություն, դասավանդել եմ արագազոտնի արմավիրի համայնքներում, բայց ինչ-որ մի բան ինձ պակասում էր, որ աշխատանքից զատ նաև հաճույք ստանամ իմ գործից, ու քանի որ շատ եմ սիրում ստեղծագործել, հետեկա իմ նախկին գործունեությանը, հույսերի հետ աշխատելու։ Դիլիջանում արշավների ժամանակ մամուռներին տեսնելուց մտածեցի ինչ կարող ենք անել, որ բնության կտորը ինտեգրենք մեր միջավայր։ Շատ պատահական on-line հատարբերակով մասնակցեցի expo-ի Դուբայում էր, այնտեղ նկատեցի կանաչ պատ, որը որ մամուռներից էր պատրաստված, սկսեցի փորփրել ու հասկացա, որ հայաստանյան շուկայում այդպիսի բան դեռևս չկա, ու բավականին մեծ ռիսկ էր իրան Հայաստան վերելը, բայց գնացի այդ ռիսկին, մոտ 6 ամիս ամուսնուսեց փորձարկումներ էինք անում, ինքը օրինակ գունազրկվի, արդյոք դիմանա պայմաններին։ Շատերը գիտեն, որ իր բնական գույնը կանաչնա ու մնացած գույներն ենք արդեն գունավորմամբ ստանում, բայց իրականում ինքը այս գույնն է, կացնագույն։ Մենք մեր հաճախորդներին առաջարկում ենք ոչ միայն կանաչ պատեր, այլ դիզայներական լուծումներով դեկորացիաներ, որոնք կլինեն ֆիտոնկարների տեսքով, ժամանցի տեսքով, հայելու, ու անդադ փորձում ենք նոր ինչ-որ բաներ մտցնել։ Շատերը հարցնում են, թթվածինը արտադրում է, կամ ինքը աճում է, կամ զանգում ասում մեր մամուռները ինքան են փարթամացել։ Այդպիսի բան հնարավոր չէ, որովհետև տեխնոլոգիայի ընթացքում իր մեջ կտակված կենսահեղուկը այլ հեղուկով է փոխարինվում, որի շնորհիվ ինքը կարողանում է իր փափկությունը եւ ֆիզիկական հատկությունները պահպանել։ Ինքը զուտ դեկորացիա է, բայց զգացողությունը բնականաբար աննկարագրելի է։ Շատ ենք օգտագործում նաեւ բնական այլ մատերիալներ, օրինակ փայտանյութ, լոտոսի սերմնատուփեր։ Երբ որ նոր ենք սկսում այս բիզնեսով զբաղվել, անգամ չենք մտածում, որ կարող է այսքան աճենք։ Նախորդ տարածքում մեզ արդեն քչություն էր անում, ու մենք նոր տարածք ենք տեղափոխվել, բայց զգում ենք, որ սա էլ արդեն մեզ քչություն է անում, թե թիմն է համալրվում, թե հաստոցներ ենք արդեն բերում, որ համատեղ ենք այլ գործունեության հետ, եւ նաեւ ուզում ենք արդեն մասնաճյուղեր ունենանք Իսպանիայում եւ Ամերիկա Միացյալ Նահանգներում, ունենք նաեւ գործընկերներ, որոնց հետ համագործակցում ենք Վրաստանում։ Քանի որ մեզ համար շատ կարևոր է հաճախորդի հետադարձ կապը, մենք պայմանագրային 10 տարվա երաշխիք ենք տալիս, որ կտան բոլոր մարդկանց, ովքեր միտք ունեն եւ ուզում են իրագործել, ամպաման գնան իրենց երազանքի, իրենց նպատակների հետևից։ Երբ որ ես էի սկսում այս բիզնեսը, անգամ շատերը չէին ճանաչում մամուռը ջրիմուրից ինչով է տարբերվում, կամ շատերը ասում են բրոկոլիներ ինչի է պատին ամրացնում, այնպես որ արեք անհնարինը, որ ձեր երազանքը իրագործվի։